Կառավարությունը ոչ իշխանական քարյակի 12 պահանջների վերաբերյալ իր դիրքորոշումը հայտնել էր հոկտեմբերի 1-ին։ Դրանով ըստերության դեմ էր արտահայտվել ընդդիմության պահանջների կատարմանը տարբեր հիմնավորումներով։ Այդ պատասխանից ավելի քան 1 ամիս անց 3 հանրապետության նախագահը կառավարությանն առաջարկել է նորից անդրադառնալ 12 կետերին, նշել դրանց իրականացման ժամկետներ, ճանապարհային քարտեզ կազմել, որպեսզի ընդդիմադիր ուժերը բավարարված զգան իրենց։ Ոչ իշխանական եռյակը Սերժ Սարգսյանի այս հայտարարությունը կարձագանքի վաղը։ Հոհիդան քարյակից դուրս է եկել, բայց 12 կետերին տեր է։ Տեր ենք 12 կետերին եւ փորձում ենք իրականացնել։ Հիշում եք, Կուտակայինը բողոքարկվել է սահմանադրականում, Նարիտի հարցով հասարակ հաջողության, որ ստեղծվի ենթահանձնաժողովը, հիմա մնաց ենթահանձնաժողովը ակտիվ աշխատի, մյուս կետերի ուղղությամբ էլ մենք մեր առաջարկները, մեր նախաձեռնությունները փորձում ենք առաջ մղել, անկախ հայտարարություններից, անկախ ազատության հրապարակում հայտնվելուց կամ այնտեղ չհայտնվելուց։ Ինչու է նախագահը հարկ համարել նորից անդրադառնալ քարյակի պահանջներին, Արծիվ Մինասյանը դժվարացավ ասել, բայց չի կարծում, թե սրանով կառավարությունը հետ քայլի անում կամ գնում է փողզիչման։ Արծիվ Մինասյանը կարծում է, որ կառավարությունը չնայած ոչ վաղ անցյալում դրսևորած իր մեծամիտ պահվածքին, կլսի նախագահի խոսքը և կփորձի կատարել իրենց պահանջները։ Մեծամասնությունը նա հույս ունի այսուհետ ավելի համեստ պահվածք կդրսևորի։ Փորձեր արվում 12 կետերի մասով ասել, որ պահանջներ մի ձևակերպեք, ուլտիմատում են դրանք եւ այլ եւ այլ։ Անհանդուրժողականության տարեր բնականաբար կար քաղաքական մեծամասնության մոտ։ Կառավարությունը ընդհանրապես ասում է, մենք անում ենք այն, ինչ այս պահին հնարավոր է, այսինքն փուլային տարբերակով աշխանական, եւ եթե ցանկություն չունենան մարդիկ տեսնելու դրականն ու լավը, միշտ կարող են ասել, որ մեր ասածը չի կատարվի, իսկ եթե տեսնեն դրական կատարված լավը եւ ասեն, կիսա դե սա պետք է շարունակվի, մեզ չի գոհացնում, դա էլ խնդիր է։ Խորհրդարանական մեծամասնության ղեկավարը չի կարծում, թե նախագահը կառավարությանը սեփական դիրքորոշումը վերանայելու կոչ է անում։ Դա չի ասում վերանայենք, ասում է շարունակենք եկեք քննարկումները, եթե կան կիսատ բաներ, խնդրեմ վերեք նորից հնարավորությունները մենք նայենք եւ նորից այդ խնդիրներին առաջադրենք եւ լուծումներ տանք։ Նորից նոր ինչ է պատահել։ Այո, եթե այդ մեր նայած հայացքներով չի բավարարում, կարող ենք նաև նոր հայացքներով թողերի խնդիրները ներկայացնել։ ՀՀԿ խմբակցության ղեկավարը չի ընդունում նաև, թե 12 պահանջների վերանայումը կարող է ոչ իշխանական եռյակի միասնական պայքարի արդյունքը լինել։ Միասնական պայքար դուք տեսել եք այդտեղ։ Իդեպ 12 պահանջների վերաբերյալ կառավարության դիրքորոշումը վերանայելու նախագահի հորդորին այսօր արձագանքել է նաև վարչապետ Հովիկ Աբրահամյանը, պատասխանելով լրագրողների հարցերին։ Մենք գրավոր մանրակրկիտ պատասխանել ենք 12 կետերին, պատրաստակամություն ենք հայտնել նորից քննարկելու, եթե անհրաժեշտություն լինի, ասել է վարչապետը։ Մարիամ Բարսեղյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն Այսօր։